Եվրախորհրդի խորհրդարանական վեհաժողովի բյուրոն երկու շաբթի կայացած իր նիստի ժամանակ քննարկել եւ որոշել է Սաֆարովի արտահանձնելու հարցը բերել ԵԽԽՎ աշնանային նստաշրջանի օրակարգ։ Այն քննարկվելու է ընթացիկ հարցի կարգավիճակով։ Նման առաջարկությամբ դիմում սեպտեմբերի 6-ին ներկայացրել էր ԵԽԽՎ հայկական պատվիրակության անդամ Արմեն Ռուստամյանը։ Փարիզում կայացած ԵԽԽՎ մարդու իրավունքների եւ իրավական հարցերի հանձնաժողովի նիստի ժամանակ։ Բնականաբար հիմա ադրբեջանցիները եւ թուրքերի հետ համատեղ ամեն ինչ անելու են, որպեսզի տպավորություն ստեղծեն, որ իրենց տեսակետներն են, թեզերն են գերակշռող, եւ մեր խնդիրը լինելու է այդ ամենը չեզոքացնել եւ փորձել ներկայացնել այն իրական պատկերը, որ այս խնդրի հետ գոյություն ունի։ Մինչ այդ նախ քննարկումներ կանցկացվեն մոնիտորինգի հանձնաժողովում, որի օրակարգում հարցն արդեն ընդգրկված է։ Հինգշաբթի նախանշված նիստի ժամանակ հայկական կողմը 4 ելույթի հնարավորություն կունենա։ Բնականաբար պետք է նաև աշխատենք, որպեսզի այլ պատգամավորներ, ովքեր որ այս խնդրի հետ կապված մեզ մոտիկ տեսակետներ ունեն, նրանք էլ արձանագրվեն, եւ արդեն մի քանի այդպիսի պատգամավորներ արձանագրված են, չնայած թուրք-ադրբեջանական տանդեմը ավելի մեծ քանակություն է փորձում ապահովել ելույթների մեջ առավելություն ունենալու դրամաբանությամբ։ ԵԽԽՎ նախագահ Ժան-Կլոդ Միոնը միջազգային կառույցների այն ղեկավարներից մեկն էր, ով անդրադարձավ եւ դատապարտեց Մարտասպան Սաֆարովին Հունգարիայի կողմից Ադրբեջանին հանձնելու եւ Բաքվում ադրբեջանական իշխանությունների կողմից նրան ներում շնորհելու եւ հերոսացնելու որոշումները։ Սեպտեմբերի 5-ի իր հայտարարությամբ Ժան-Կլոդ Միոնը նշել էր, որ այս սկանդալային ներումը բացասական հետևանքներ է թողնում Հայաստանի եւ Ադրբեջանի միջև արկա առանց այն էլ լարված հարաբերությունների վրա։ ԵԽԽՎ նախագահն իր այս դիրքորոշումը վերահաստատել Ստրասբուրգում սեպտեմբերի 20-ին կայացած Հայաստանի ազգային ժողովի նախագահ Հովիկ Աբրահամյանի հետ հանդիպման ժամանակ։ ԵԽԽՎ աշնանային նստաշրջանի հոկտեմբերի 4-ին նիստում Սաֆարովի գործը կքննարկվի Ստրասբուրգի ժամանակով երեկոյան ժամը 7-ին։ Գայանե Ավետիսյան, Երկինեսօր։